Արիզոնան, որտեղ ապրում է ավելի քան 74 միլիոն մարդ, պատմականորեն հանրապետականը մեծ նահանգ է։ Անցած 76 տարիների ընթացքում ԱՄՆ-հարավարևմտյան այս նահանգում ընդհանուր ընտրություններում հաղթել է երկրի նախագահի միայն 3 դեմոկրատ թեկնածու՝ Հարի Թրումանը 1948-ին, Բիլ Քլինթոնը 96-ին և Ջո Բայդենը, որը հաղթեց նվազագույն տարբերությամբ 2020 թվականին։ Այս տարի նախընտրական մրցավազքը կրկին լարված է։ Հանրապետական թեկնածու Դոնալդ Թրամփը և դեմոկրատ Քամալա Հարիսը պայքարում են Արիզոնայի 11 ընտրիչների քվեները ստանալու համար։ Սա կարծես ընդգծում է Արիզոնայի անկախ բնույթը։ Մարդիկ ինչ-որ առումով քաղաքական պատկանելություն չունեն, բայց միևնույն ժամանակ լիբերտար հայացքներ ունեն։ Լիբերտարների համար ազատությունը ամենակարևոր քաղաքական արժեքն է, որին կարելի է հասնել պետական իշխանությունը սահմանափակելու միջոցով։ Դժվար է կանխատեսել, թե ինչպես նրանք քվեարկեն, քանի որ նախորդ ընտրություններում տված քվեն բնավ չի կանխորոշում հաջորդ ընտրությունների արդյունքները։ Արիզոնայում ընտրելու իրավունք ունեցող բնակչության պատկերը փոխվում է, և դրանից այն ավելի է դառնում տատանվող նահանգ։ Փոփոխություններից մեկը ընտրական տարիքի ասած աճող իսպանախոս բնակչությունն է։ Այս ընտրություններում մինչև 30 տարեկան ընտրողները առաջին անգամ նշանակալի դեր են խաղում Արիզոնայում։ Ավելի ավագ տարիքի լատինաամերիկացի ընտրողների շրջանում դեմոկրատներին աջակցելու բացահայտ միտում չկա, ինչը չես ասի երիտասարդ ընտրողների դեպքում։ Քվեարկության արդյունքների վրա ազդող մյուս կարևոր ժողովրդագրական փոփոխությունն այն է, որ մեծ թվով մարդիկ են տեղափոխվել այս նահանգ, հատկապես Կալիֆոռնիայից։ Ըստ ԱՄՆ մարդահամարի տվյալների 2021-22 թվականներին Կալիֆոռնիայից Արիզոնա է տեղափոխվել ավելի քան 74,000 մարդ։ Նրանք հակված են քվեարկել դեմոկրատների կամ ազատական հայացքներ ունեցողների օգտին, և հիմնականում բնակություն են հաստատում խոշոր քաղաքներում։ Այսպիսի օրինակ է Մարիկոպա շրջանը, որտեղ գտնվում է նահանգի մայրաքաղաք Ֆենիքսը և ապրում է Արիզոնայի բնակչության կեսից ավելին, որ թեկնածուն հաղթում է Մարիկոպայում, սովորաբար հաղթում է ողջ նահանգում։ Այս գործընթացի արդյունքում է, որ խոշոր քաղաքները սկսում են որոշիչ դեր խաղալ նահանգի քաղաքականության արդյունքում։ Արիզոնայի Մարիկոպա շրջանը կազմում է նահանգի բնակչության 60%-ը, Պիմա շրջանը մոտ 12%-ը։ Այսինքն այդ երկու շրջանները որոշում են Արիզոնայի քաղաքական գիծը։ Ռայլիի խոսքով Արիզոնայի բնակիչներին ամենաշատ հուզող 3 հարցերն են. տնտեսությունը, վերարտադրողական իրավունքները և ներգաղթը։ Այս հարցերից 2-ը ներառված են նոյեմբերի քվեաթերթիկում։ Առաջարկ 139-ը օրենքով կարգավորում է Արիզոնայի աբորտի իրավունքը, առաջարկ 314-ը Արիզոնայի և Մեքսիկայի սահմանի ապօրինի հատումը կդարձնի քրեական անցագործություն նահանգի մակարդակով։ Առաջին հարցը կարող է ավելի շատ ազատական հայացքների տեր ընտրողներ բերել ընտրատեղամասեր, իսկ երկրորդը խրախուսել պահպանողական ընտրողներին։ Հավանաբար կլինի քվեների բաշխում այն իմաստով, որ մի մասը կարող է վճռական լինել ներգաղթի ու սահմանային հարցում, իսկ մյուսները վերարտադրողական իրավունքների հարցում։ Ամերիկայի Ձայն, Վաշինգտոն,